Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի եւ ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցներից կազմված խումբը մայիսի 14-ին Մադրիդ-Մոսկվա-Երևան չվերթով Երևան տեղափոխեց 2009 թվականից ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից հետախուզվող Մարիուս Լուպուին։ Նրա հայտնաբերման մասին Մադրիդից հաղորդումը ստացվել էր դեռևս անցած տարվա սեպտեմբերին։ Հայաստան էքստրադիցիայի ենթարկելու համար նրան կալանավորել էր Իսպանիայի քրեական պալատի 3-րդ վարչությունը։ Հիշեցնենք, որ Ռումինիայի քաղաքացի Մարիուս Լուպուն 2008 թվականին կազմակերպել էր կայուն հանցավոր խումբ, դրանում ընդգրկելով Ռումինիայի քաղաքացիների։ Օգոստոսին խումբը ժամանել էր Հայաստան եւ բանկային քարտերի կեղծ կրկնօրինակներով իրականացրել հափշտակություններ։ Հանցագործությունը բացահայտվել էր, բայց մեղադրյալներին հաջողվել էր լքել մեր հանրապետության տարածքը։ 2009 թվականին նրանց նկատմամբ հայտարարվել էր միջազգային հետախուզում։ Նույն թվականի ապրիլին հանցավոր խմբի անդամ Ադի Բլագան հայտնաբերվել էր Շտուտգարդի օդանավակայանում, ձերբակալվել եւ 2011 թվականի հունվարին տեղափոխվել Հայաստան։ Հայաստանի Հանրապետության հետ Արևելյան գործընկերության ոստիկանական համագործակցության 2015-2017 թվականների գործողությունների ծրագրի շրջանակներում մայիսի 12-ից 14-ը ոստիկանության կրթահամալիրում կայացավ ոստիկանական համակարգում կառավարման մշակումը, ոստիկանական կառավարման ստանդարտներ թեմայով դասընթաց, որի կազմակերպման եւ անցկացման նպատակով Երևան էր ժամանել Լեհաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության պատվիրակությունը։ Ոստիկանության կրթահամալիրի պետի տեղակալ Տիգրան Եսայանը, կարևորելով եվրոպական երկրների հետ ոստիկանական փոխհամագործակցությունը, ողջունեց մասնակիցներին եւ մաղթեց արդյունավետ աշխատանք։ Ոստիկանության շտաբի միջազգային համագործակցության վարչության միջազգային ոստիկանական համագործակցության բաժնի պետ Արմեն Սեդրակյանը ներկայացրեց Եվրոպական հանձնաժողովի նախաձեռնած Արևելյան գործընկերության ոստիկանական համագործակցության Երամիա գործողությունների ծրագիրը եւ առաջնային ուղղությունները։ Ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ աշխատանքները կիրականացվեն Լեհաստանի ներքին գործերի նախարարության հետ համատեղ։ Կարևորվեց նաև դասընթացների անցկացումը, հատկապես ոստիկանության համակարգում ղեկավարների պատրաստման եւ վերապատրաստման, անձնակազմի հետ հաղորդակցության, հոգեբանական մոտեցման, անձնակազմի ճիշտ ընտրության, թիմային աշխատանքի կազմակերպման եւ կատարելագործման համար։ Ոստիկանության կրթահամալիրի պետ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հովանես Վարյանը, ողջունելով մասնակիցներին, շնորհակալություն հայտնեց հրավերն ընդունելու համար, հույս հայտնելով, որ դասընթացի ընթացքում ձեռք բերված գիտելիքները արդյունավետ կկիրառվեն նաև ամենօրյա աշխատանքում։ Դասընթացի մասնակիցներին տրվեցին ավարտական հավաստագրեր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 14-ից 15-ին ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 7, խարդախության 12 և կողոպուտի 3 դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 21, կաշառակերության 2, գույքի դիտավորությամբ ոչնչացման և մաքսանենգության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 16 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մայիսի 13-ին ոստիկանության ներքին աուդիտի վարչությունում տեղի ունեցավ հանդիպում Եվրամիության Twinning ծրագրի Հայաստանի գրասենյակի ղեկավար ռեզիդենտ խորհրդատու Անդերս Յանսոնի ղեկավարած փորձագետների պատվիրակության հետ։ Հյուրերը ցանկություն էին հայտնել ծանոթանալու Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում պետական ներքին ֆինանսական հսկողության համակարգի ներդրման փորձին, ինչպես եւ ներքին աուդիտորների մասնագիտական վերապատրաստման աշխատանքներին։ Ոստիկանության ներքին աուդիտի վարչության պետ գլխավոր աուդիտոր ոստիկանության գնդապետ Վարդան Թունյանը փորձագետներին շնորհակալություն հայտնելով այցի համար նշեց, որ ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների շրջանակում ղեկավարության կողմից խիստ կարևորվում է ծառայողների մասնագիտական պատրաստվածությունը, տեսական եւ գործնական գիտելիքների եւ հմտությունների շարունակական կատարելագործումը, ինչին միտված են աուդիտորների վերապատրաստման ծրագրերը եւ պարբերաբար անցկացվող սեմինար պարապմունքները։ Հանդիպման մասնակիցները քննարկեցին մասնագիտական եւ գործնական նշանակություն ունեցող մի շարք հարցեր եւ կարևորեցին նմանատիպ հետագա հանդիպումների անհրաժեշտությունը։
Երկրորդ աշխարհամարտի մասնակից հազարավոր հայորդիներ պատերազմի ավարտից հետո զինվորագրվեցին օրենքի ու հասարակական կարգի պահպանության գործին։ Այսօր ողջ են նրանցից 15-ը։ Մայիսի 15-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության դահլիճում տեղի ունեցած միջոցառման ժամանակ ոստիկանության վետերանների խորհրդի նախագահ, ոստիկանության պետի խորհրդական Գրիգոր Աբովյանը շնորհավորեց մայիսի 9-ի հաղթանակի արդիվ և ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 70-րդ տարեդարձի կապակցությամբ Պարգևներ հանձնեց պատերազմի մասնակից Երևանաբնակ վետերաններին։ Օրվա հերոսները 5 վետերաններ էին՝ Մայիս Ավետիսյան, Ադիբեկ Մանուկյան, Ռուբեն Իսահակյան, Մկրտիչ Մարտիրոսյան, Վլադիմիր Չատինյան։ Նրանք պարգևներն ընդունեցին հուզմունքով ու շնորհակալանքի խոսքով։ Ոստիկանության նախաձեռնությունը վերստին փաստում է երախտագիտությունն ու սերը հայրենիքի համար կյանք չխնայած մարդկանց հանդեպ։ Պարգևները կհանձնվեն նաև մարզերում բնակվող պատերազմի մասնակից վետերաններին։ Մայիսի 12-ին Դինամո մարզադահլիճում անցկացվեց տոնական միջոցառում նվիրված հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 70-ամյակին։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի անունից շնորհակալական խոսքով հանդես եկավ Դինամո մարզական հասարակական կազմակերպության նախագահի առաջին տեղակալ Գառնիկ Հայրապետյանը։ Միջոցառմանը ելույթներով հանդես եկավ ոստիկանության զորքերի նկարագիր պարային համույթը և արևելյան մարզաձևերի 5 ֆեդերացիաների սաները։ Տոնական միջոցառման ավարտին կազմակերպության կողմից վետերաններին հանձնեցին նվերներ։